Արյան վրեժ խնդիրը, ինչ է սա նշանակում, արյան համար վրեժ լուծողը, համարժեք հատուցանողը, անգլերենով այն կոչվում է Blood Avenger, ռուսերենով Mstитель крови, Հիշում խորհրդային ժամանակներից մի հատ նկարահանված ֆիլմ կա Неуловимые мстители, Անորսալի վրեժառուներ, ինչի մասներ դա, Լենին պապիկի թորնիկներից մի քանիսը երիտասարդ բոլշևիկները վրեժ են լուծում չափահաս մենշևիկներից, այդպես էր, լավ, ով է վրեժ խնդիրը կամ ովքեր են, արդեն կռահում ենք, եկեք մի հատված կարդանք երկրորդ օրինաց 19-րդ գլխից 4-ից 7 համարները։ Մարդասպանին հոն փախչելու կանոնը այս է։ Մարդը եթե նախապես թշնամություն չունենալով անգիտակցաբար դրացին մերցնե, հարևանին, սպանի, անգիտակցաբար։ Զոր օրինակ, եթե մեկը իր դրացի հետ անտառ երթա փայտ կտրելու համար եւ տապարը, այսինքն կացինը, վերցրած ատենը երկաթի կոթեն դուրս ցածկելով դրացին հանդիպի եւ զանիկա մերցնե, ուրեմն կացինը գործածում է փայտ կտրելու համար։ Երկաթյա մասը դուրս է թռչում եւ այն հարևանը, որի հետ միասին նույն գործն է անում, նրա գլխին է դպչում եւ մահանում է։ Նա պետք է այս քաղաքներից մեկը փախչի, որպեսզի ապրի։ Չլա թե արյան վրեժխնդիրը սիրտ այրելու համար մարդասպանին ետևեն ինա եւ ճամփան հերու ըլլալով անոր հասնի եւ զանիկա մերցնե։ Թեև մեռնելու արժան չէ, քանի որ նախապես անոր դեմ թշնամություն չուներ։ Այսօր համար ես քեզ կպատվիրեմ ու կսեմ, որ քեզ 3 քաղաք զատես։ Աստված Մովսեսին պատվիրեց եւ այս կանոնը օրենքը տվեց, որ City of Refuge, այսինքն ապաստանի 3 քաղաքներ ընտրի, որ եթե մեկը անգիտակցաբար առանց նախատեսելու, նախապատրաստվելու, մեկին սպանի փախչի այնտեղ, ինչի համար, դե պատկերացրեք, մեկի հարազատին սպանել են, այդ սպանվողի հարազատները ինչ վիճակի մեջ են, անպայմանորեն վրեժ լուծելու հետևից են, չէ, եւ նրանք չպիտի այդ անձնավորությանը սպանողին ասեն, արի նստենք, խոսենք, տեսնենք, դու իրապես կանխամտածված արեցիր այս բանը, ծրագրված էր, թե ուղղակի այդպես ստացվեց, կվերցնեն ու կսպանեն, չէ, այդպես չէ, իսկ երբ որ գնա ապաստանի քաղաք այդ սպանողը, որ մարդը չէր ուզում այդ բան անի, ստացվել է, որոշ ժամանակ անցնելուց հետո այդ հարազատների, սպանվողի հարազատների բորբոքումը կիրքերը կիշնի եւ նա նորից կարող է ետ վերադառնալ։ Իսկ եթե դիտավորյալ սպանություն է եղել, տիրոջ հաստատած օրենք հետևյալն է, նույն երկրորդ օրինաց 19-րդ գլուխ 11-ից 13 համարները։ Բայց եթե մարդը իր դրացու դեմ ոխ ունենալով անոր դարանամուտ լինի, թշնամություն ունի եւ սպասում է, ծրագրում է, տեսնի, երբ է դուրս գալիս, ուր է գնում, քայլերն է հաշվում, եւ անոր դեմ ելնելով զանիկա զարնե մերցնե ու ետքը այս քաղաքներին մեկու մեջ ապաստանելու լինի, այն ատեն իր քաղաքի ծերերը պետք է մարդ ղրկեն եւ զանիկա անկե առնեն եւ արյան վրեժ խնդիրը նրա ձեռքը պիտի տրվի, որպեսզի զայն մերցնե։ Քո աչքդ անոր չխնայր է, Իսրայելի միջեն անմեղ արյուն վերցուր, որպեսզի քեզ աղեկ լինի։ Հասկանալի է, չէ՞։ Մեկը, որ չծրագրավորած, չնախապատրաստած սպանություն է արել, նրա կարգավիճակը ինչ է, ապաստանի քաղաքում պիտի
պահվի, իսկ մեկը որ դիտավորյալ սպանություն է արել եւ մտածի որ գնամ այդ Ապաստանի քաղաքը այնտեղ լավ կլինի։ Ոչ, ծերերը պիտի որոշում ընդունեն, այդ մարդուն այնտեղից պիտի բերեն եւ մահվան պիտի դատապարտեն։ Սա Տիրոջ հաստատած օրենքներ։ Այս օրենքը տալուց դեռ շատ առաջ Մովսեսի ժամանակ տրվեց 2000 տարի հետ են գնում միջև Նոյի օրերը։ Ծննդոց 9-րդ գլուխ եւ 6 համարում կարդում ենք. Ով որ մարդու արյուն թափի, իր արյունն էլ մարդե պիտի թափվի։ Սա կոչվում է համարժեքության օրենք կամ գործոն։ Համարժեք է։ Աչքի տեղ աչք, ակրայի տեղ ակրա, կյանքի տեղ կյանք, արյան տեղ արյուն, Աստծո հաստատած օրենքներ, որպիսի Աստծո արդարությունը կատարվի։ Շատ կարևոր է սա տրված։ Մարդու կյանքը որտեղ է, արյան մեջ է, եթե արյուն է թափվում, իր արյունն էլ պիտի թափվի։ Լավ, քննենք այդ օրենքը ներկա ժամանակներում, ապրում ենք 21-րդ դարում։ Ինչպիսին է այդ օրենքը եւ մարդկանց վերաբերմունքը այդ օրենքին։ Արևմտյան քաղաքակրթությունը շատ շուտվանից այդ օրենքը մերժել է։ Մահապատիժ կոչվածը capital punishment կամ death penalty, смертная казнь, չէ՞։ Մարդասիրության եւ գթասիրության անվան տակ։ Եվ այստեղ խոսքը բոլորովին էլ չի գնում, եթե մեկը ինքնապաշտպանությամբ է զբաղվել, այսինքն իրեն եկել է սպանելու, իր անձը պաշտպանելու համար դիմացինին սպանել է։ Այդպիսին դատում են, չեն դատում, որովհետև ինքը չէր ուզում սպանել, բայց իրեն սպանելու փոխարեն պարտավորված էր այդ բանը անելու։ Ոչ էլ խոսքը գնում է այն մասին, որ մեկը չծրագրավորած սպանություն է արել, դեպք է պատահել ուղղակի։ Խոսքը գնում է նրա մասին, որ մի մարդասպան 1-ին, 2-ին, 5-ին, 10-ին, 20-ին գազանաբար սպանել է, սա կոչվում է serial killer։ Եվ այդ բանը ապացուցված է, նա ընդունել է իր մեղքը, անգամ ցույց է տվել այն տեղերը, որ իր սպանած մարդիկ թաղված են, ապացուցված է ամեն բան։ Ոմանք այս մահապատժին դեմ են կանգնում, ասելով, որ թող ծմա բանտում նստի, եւ լավ է այդ մարդասպանի համար, իր ուզածին հասավ, բանտում էլ օրական 3 անգամ ճաշ են տալիս, լողացնում են, խոսքը Միացյալ Նահանգների մասին է, ուրիշ տեղերից տեղյակ չենք, եւ եթե սիրտը շոկոլադ է ուզում, այդ էլ անպայման կտան կուտի։ Բայց նրանք ովքեր որ դեմ են կանգնում նման բանին, հարցնենք, անշուշտ երբեք նման բան չենք ուզի, որ կատարվի։ Այդ անձին հարցնենք, եթե այդ մարդասպանը քո ընտանիքիդ մի անդամին, քու սիրելիդ, քու աղջկա, տղայիդ, ծնողիդ, կողակցիդ, այդպես գազանաբար սպանել, դու կասեր ոչինչ, թող բանտում նստի, իր սիրած շոկոլադն էլ թող ուտի, որ անպայմանորեն 72% կակաո պիտի պարունակի իր մեջ, հա? Ով կասեր նման բան։ Բայց եթե ուրիշինն է, ով մարդասիրություն է ցույց տալիս, չէ, մարդու կյանքը պետք չի վերցնել։ Աստվածային դրված օրենք է սա։ Աստծո արդարությունը ի վերջո պիտի կատարվի։ Արյան համար Աստված վրեժ խնդիր է։ Ոմանք արդարացնող պատճառ են բերում մատնանշելով Կայենի եւ Աբելի օրինակը։ Կայենը խիստ բարկացավ, երբ որ Աստված իր եղբոր զոհը ընդունեց եւ իրենը մերժեց։ Աբելը Աստծո ուզածի նման զոհ արավ, անասուն մորթեց եւ արյունով Տիրոջ առջև գնաց, ասել է թե գնաց խոստովանությամբ իր մեղքերի համար, որտեղ գրված է առանց արյուն թափվելու մեղքերի թողություն չկա։ Հետևաբար այդ անասունը, որ մորթվեց,
հոտ չտարա, որ ասի Տեր Աստված, բերել եմ, որ ես անասունը քեզ նվիրեմ։ Ոչ, խոստովանություն կար դրա մեջ։ Իսկ Կայենը մարդանար ձևով իր մտքից ինչ որ փչեց, այդպես վարվեց։ Դաշտի պտուղից բերեց, վստահ ենք ամենալավը բերեց, այդպես չէ։ Աստծուն է տանում, ամենալավը տարավ։ Եվ դա զոհ չէր, դա ընծա էր։ Այդ արարքի մեջ խոստովանություն չկար։ Ով քեզ ասավ, որ այսպես Տիրոջ առջև գաս, եւ Աստված նրա ընծան, ոչ թե զոհը, չընդունեց։ Եվ Կայենը դարձավ բոլոր մարդահնար կրոնների հիմնադիրը։ Այսինքն մարդկային գործերով, մարդկային տրամաբանությամբ Աստծուն հաճեցնելու, բարի գործերով նրա առջև գնալու սկզբունքը։ Ու ինչպես վարվեց։ Իր եղբորը նախանձից դրդված սպանեց։ Հետո ինչ տեղի ունեցավ, եկեք կարդանք Ծննդոց 4 գլուխ 6-ից 15 համարները։ Կայենը խիստ բարկացավ ու երեսը կախեց, Տերը Կայենին ասավ. Ինչու բարկացար եւ ինչու երեսդ կախեցիր։ Եթե աղե կնես, ընդունելի չլար։ Ինչ է նշանակում աղե կնես։ Այսինքն իմ ասացի, իմ պատվիրածի պես ընես։ Մեղքը դրանքով պարկած է, եւ անիկա քեզ պիտի հնազանդի եւ դու անոր պիտի իշխես։ Մարդիկ կարծում են, որ ոմանք, որ գրված է մեղքը դրանքով կապված է, որ եթե տանից դուրս գա մեղքը գործեց։ Ինչ է նշանակում սա։ Մեղքի պատարակը, անասունը վերցրու եւ զոհարա եւ չարավ։ Կայեն իր Աբել եղբոր հետ խոսեցավ, երբ անոնք դաշտն էին, Կայեն իր Աբել եղբոր վրա ելավ ու սպանեց Զանիկան։ Տերը Կայենին ասավ. Ուր է քո եղբայրդ Աբելը։ Աստված հնարավորություն է տալիս նրան մեկ անգամ եւս ապաշխարության, որ ասի. Ով Տեր Աստված, արեցի այդ բանը, խնդրում եմ ինձ ների։ Պատասխանը. Չեմ գիտեր, միթե ես իմ եղբորս պահապանն եմ։ Տերը ասավ. Ինչ էր, քու եղբորդ արյան ձայնը գետնեն ինձ կբողոքի։ Նորից Աստված հնարավորություն է տալիս։ Դու անիծյալ լինես երկրեն, որ իր բերանը բացավ եղբորդ անունը քո ձեռքեդ ընդունելու։ Երբ երկիրը մշակես, այսուհետև իր արդյունքը պիտի չտա քեզի, անեծքի տակ ընկար։ Երկրի մեջ աստանդական ու թափառականը լաս, Կայենը ասավ Տիրոջը, իմ մեղքս թողություն գտնելու չափեն ավելի մեծ է, նորից չի ապաշխարում։ Իրեն արդարացնում է, որ մեծ էր մեղքս, ես թողեմ գնամ։ Ահա զիս այսօր երկրի երեսեն վռնդեցիր, եւ ես քո երեսեդ պիտի պահվետիմ ու երկրի մեջ աստանդական ու թափառական պիտի լամ եւ պիտի լա, որ ով որ զիս գտնե, զիս պիտի մերցնե։ Տերը Սավանոր, ուրեմն ով որ Կայենին սպանե, անկե յոտնապատիկ վրեժ պիտի առնվի։ Տերը նշանը դրավ Կայենին, ինչու համար։ Այդ նշանը ամոթին նշանն էր, որ բոլորը իմանան, որ ինքը առաջին մարդասպանը դարձավ, եւ վրեժխնդրությունը Աստծունն է, որ մարդը չսպանի։ Աստված է, որ իր վրեժը պիտի լուծի։ Որպեսզի Զանիկա գտնող մեկը չմերցնե Զանիկա։ Կայենը փրկվեց թե չէ։ Միանշանակ ոչ է։ Որտև ինքը չապաշխարեց իր չար գործերից։ Սպանության համար ինքը Տիրոջը չաղերսեց փրկություն գտնելու համար։ Աբելի արյունը անտեղի անցավ։ Եթե այդպես լինի, ուրեմն Աստծո արդարությունը երբեք չի կայանա։ Դրա համար Տեր Հիսուս կեղծավոր փարիսեցիներին վայ կարդաց, ասաց վայ ձեզ եւ հետեւյալ ասաց։ Մատթեոս 23:35 Որ ամեն անարդարություններ արել եք, երկրի վրա թափված արդար արյունը ձեր վրա գա, այսինքն անիծվեցիք։
Արդար Աբելից միջև Բարաքիայի որդի Զաքարիայի արյունը, որ տաճարի եւ սեղանի միջև սպանեցիք։ Այ փարիսեցիներ, այ քահանական կազմ, ձեր ձեռքերը արյունոտ են։ Դարերի ընթացքում որքան արյուն է հոսել, քանի միլիոնների իրենց կյանքից զրկել են սպանության միջոցով։ Հեթանոսները մարդկային զոհեր էին անում իրենց կուռքերին, անգամ իրենց երեխաներին էին զոհում։ Կյանք տվող ով է? Աստված։ Կյանք վերցնող ով է? Աստված։ Մարդը իրավունք ունի մարդու կյանքը վերցնի, ուրեմն Աստված վրեժխնդիր է այդ ամենի համար։ Ահա բեկիչները մանավանդ 21-րդ դարում բոլոր ահաբեկիչները որ կրոնից են գալիս, այո, ինքներդ շատ լավ գիտեք, իրենք զոհում են, որպիսի հարյուրավորների եւ հազարավորների կյանքեր խլեն։ Այդպես տեղի ունեցավ Միացյալ Նահանգներում 9/11-ը, երբ որ երկու ինքնաթիռներ ուղևորներով լեցված Նյու Յորքի համաշխարհային առևտրի շենքերի մեջ մտան եւ այդ դեպքից հետո 3000 հոգի մահացան։ Մեր ազգի համար 100 չէ 200 տարի էլ որ անցնի, ցեղասպանության վերքը չի սպիանում, որտեվ իznից սկսած ձեր շատ ու շատերի պապերի եւ նրանց հայրերին ու պապերին իրենց ընտանիքներով, գերդաստաններով թուրքական յաթաղանի տակից անց են կանցրել։ Երեխաներ ու հղի կանանց են մորթել։ Ինչեր են արել։ Այդ արյունը պարապի անցավ, պատասխանը ոչ է։ Ամեն թափված անձի արյան համար Աստված վրեժ խնդիր է։ Հաճախ ասում են, որ երբ է լինելու այդ բանը, մեռանք սպասելով ձեր ասած Աստվածը իր պատիժը չբերեց։ Ինչ ասենք այսպիսիներին։ Դուք Աստված չեք ճանաչում եւ Աստծո գործերը չգիտեք։ Եթե խոսենք էլ ձեզ համար հովի նման է, որովհետեւ ձեր բանականությունը բավարար չէ այն ընդունելու համար։ Ջերմակ աթոռի դատաստանի օրը ամեն թափված անձի արյան համար այդ անողները իրենց պատասխանը պիտի տան, ահասար սուր պիտի լինի այդ դատաստանը եւ ծծումբով այրված կրակի լճում տարբեր զորության կրակ կա, այն որ սատանան իր հրեշտակներով Հիտլեր եւ բոլոր բարբարոսները եւ երիկ թուրքերը ամենակենտրոնում կլինեն, չէ՞, անպայմանորեն մարդասպաններն էլ նրանց շատ մոտ պիտի լինեն եւ հավիտյանս հավիտենից պիտի տանջվեն։ Ահա վրեժխնդրություն Տիրոջ կողմից։ Ընդհանրապես անհավատ մարդկանց կողմից քրիստոնեությունը դիտարկվում է որպես թույլ պարտված հավատք։ Իրենք հավատք էլ չգիտեն, ասում են կրոն։ Եվ այդպիսիները անգամ երանի են տալիս, որ երանի ազգովի ասում են մուսուլման լինենք։ Պատկերացնում եք։ Ահա նայեք մուսուլմանական երկրներին, նավթ ունեն։ Այսինքն եթե մենք մուսուլման լինենք, մեր երկրի տակից նավթը կհոսեր։ Միշտ գետներ են։ Փրկությունը իրենց քթի տակ է, իրենք երազում են սատանայական կրոնի, որ միլիարդներով եկել ու գնում են դժոխք։ Իդեպ, Տեր Հիսուս, երբ որ իր երկրորդ գալստյան հանգրվանները մեզ սովորեցնում է Աստծո խոսքով, գիտենք առաջինը ապշտակությունն է, որ տեղի պիտի ունենա, եւ Տերը գողի նման պիտի գա, այսինքն ոչ ոք չպիտի տեսնի, փողը պիտի ինչվի, նրանք ովքեր որ վերստին ծնունդ ունեն, միայն նրանք պիտի լսեն եւ մեկ ակնթարթի մեջ պիտի փոխվենք երկինք ելնելով նախ Քրիստոսի ատյանին, որից հետո գառնուկի կոչունքը պիտի մտնենք 7 տարի։ Դրանից հետո
երբ որ եկի վրա էլ 7 տարվա մեծ նեղության շրջան լինի, Տեր Հիսուս իր հարսի եկեղեցու հետ միասին պիտի գա այն ժամանակ արդեն տեսանելի ձևով ամեն աչք պիտի տեսնի եւ եկի վրա հազարամյա թագավորությունը պիտի հաստատի։ Միջ այդ պիտի տեղ ունենա ազգերի դատաստանը եւ այն պիտի լինի Քրիստոսի մարմնի կողմանը եղբայրակիցների դեմ եղած թշնամության համար։ Ձեզ սերտելու համարներ եմ տալիս, գրեք, զուգահեռներ մտցրեք, շատ գեղեցիկ պատկեր է դուրս գալիս։ Հովել 3-րդ գլուխ առաջի երկու համարները եւ Մատթեոս 25-րդ գլուխ 31-ից 33 համարները։ Ովքեր են, որ այսօր նրա մարմնի կողմանը եղբայրակիցների դեմ թշնամացած են, ամբողջ մուսուլմանական աշխարհը։ Նրանք է, որ հազարամյա չեն մտնելու։ Միայն անհատներ, ովքեր որ նրանց միջից փոխվեցին, Քրիստոսին դավանեցին եւ քրիստոնյա դարձան։ Այդ նույն ծաղրողները քրիստոնեության թուլությունը տեսնում են նաեւ հետեւյալ հանգամանքում, որ ամեն տարի աշխարհի տարբեր երկրներում, մանավանդ այլակրոն երկրներում միսիոներներ են սպանվում։ Ասում են, դե ձեր Քրիստոսը այդքան որ զորավոր է, իր գործն են անում, չէ, բայց չի կարում այդ մարդկանց պաշտպանի, որ նրանց որևէ վտանգ, վնաս չլինի։ Այդպիսիներին ինչ ասենք։ Ասենք ոչ գրքերը գիտեք, ոչ Աստծո զորությունը գիտեք, ընդհանրապես Աստծուն չեք էլ ճանաչում։ Աստված իր դատաստանը պիտի անի, նա վրեժխնդիր է ամեն անձի թափված արյան համար։ Ստեփանոս նախավկային քարկոծելով սպանեցին։ Եթե կարդաք Գործք առաքելոց 7-րդ գլուխն է, 54-ից 59 համարները կարդացեք, Ստեփանոսը երկինքը բացված տեսավ, Աստծո որդին, Աստծո մեծության աջ կողմում, սկզբում նստած էր, հետո կանգնած էր, դիմավորում էր իր ծառային, որ պիտի քարկոծվեր։ Եվ ինչ ասաց Ստեփանոսը, ասաց. ով Տեր, սա իրենց մեղք մի համարի, այս քարկոծելը, եւ քարերի տարափը իրենց վրա եկավ, եւ այնտեղ մի երիտասարդ կար Սողոս անունով, ով ոչ անմիջական մասնակից էր այդ քարկոծմանը, բայց այդ քարկոծողների հագուստներն էր պահում։ Սա Պողոս առաքյալն էր։ Հիմա հարց է առաջանում. Պողոս առաքյալը անգամ լինի ոչ ուղիղ մասնակցություն այդ սպանությանը, արդյոք իրեն դատաստան չկա։ Կա դատաստան։ Պողոս առաքյալը զղջումով Տիրոջ առջև գնաց, ապաշխարեց իր գործերից, մինչև անգամ դավանություն տվեց, որ ես մեղավորների գլուխն եմ, որտեղ Աստծո եկեղեցին հալածեցի։ Եվ երբ որ ասում ենք ապաշխարություն, դա չպիտի հասկանանք միայն շրթունքների խոսք, որ շատ հաճախ մարդկանց համոզում են ապաշխարի։ Լավ, ինչ պիտի ասեմ, ասա Տեր Հիսուս ինձ ների, Տեր Հիսուս ինձ ների, ռոբոտի նման կրկնում է, բայց սրտից ոչինչ չի ելնում, այնտեղ փոփոխություն չկա բոլորովին։ Այդ պահի համար էր, ասավ ու անցավ։ Միգուցե դիտավորությունն էր դրա տակ, ապաշխարացի կարգավիճակ կունենան, բայց սիրտը չի փոխվի։ Պողոս առաքյալի կյանքը ցույց տվեց, թե ինչ փոփոխություն ունեցավ իր կյանքի մեջ։ 180 աշճանով գլխի վայր փոխվեց իր գործերը եւ միջև իր վերջին շունչը, միջև այն ժամանակ, երբ որ իր գլուխը կտրում էին, այդ լեզվով նա Հիսուս էր դավանում։ Եվ բոլոր նրանք, ովքեր որ նախքան Տիրոջը գալը իրենց կյանքի մեջ եղել են դեպքեր, որ գիտակցաբար կամ անգիտակցաբար
մասնակից են եղել սպանության կամ անհատապես են կատարել, սակայն իրենց կյանքը փոխվել է եւ դրա համար առաջին նախապայմանը սրտի խոնարհումն է, պիտի իշնի հող ու մոխիր պիտի դառնա Տիրոջ առջև։ Այն ժամանակ է, որ Աստված սրտերը քննելով գիտի եւ այդպիսիները այդ արյունից անպարտ են, որովհետեւ Քրիստոսի արյունով իրենց մեղքերը սրբվեցին եւ մաքրվեցին։ Մի այսպիսի պատկեր ենք տեսնում Հայտնության գրքում։ Կարդանք 6-րդ գլուխ 9-ից 11 համարները։ Երբ որ 5-րդ կնիքը քանդվեց, սեղանի տակ տեսա այն մարդկանց հոգիները, որոնք սպանված էին Աստծո խոսքի համար ու անոր վկայության համար, դարերի ընթացքում եւ մեր խոսած նաեւ միսիոներները, որ իրենք տված են եւ մեծ ձայնով աղաղակեցին. ով սուրբ ու ճշմարիտ Տեր, միջև երբ պիտի չդատես եւ մեր արյան վրեժը չլուծես երկրի բնակիչներեն, Ջերմակ հանդերձներ տրվեցավ անոնց, որ քիչ մատեն հանգչին, միջև անոնց ծառակիցները եւ անոնց եղբայրները լմանը լան, որոնք իրենց պես պիտի սպանվեին։ Ոչ թե այդ պահի համար Աստված արդեն դատաստանում է հատ-հատ, Աստված մի օր է որոշել, որի մեջ աշխարհը պիտի դատի։ Ուրեմն մի քիչ էլ պիտի սպասեն, միջև որ ջերմակ աթոռի դատաստանը հասնի։ Տարեկան միլիոնավոր չծնված երեխաներ են մահանում արհեստական վիժման միջոցով։ Եվ Միացյալ Նահանգներում մի հատ սատանայական կազմակերպություն կա, որ կոչվում է Planned Parenthood։ Այստեղ տարեկան միջին հաշվով 350,000 երեխաներ լույս աշխարհ չեն գալիս արհեստական վիժման հետևանքով։ Աստված վրեժխնդրությամբ պիտի դատի այդ կառույցը ստեղծողներին, նրանց, ովքեր որ այդ ամեն բաները գործադրության են դնում, եւ շատ ու շատ բժիշկներ ու բուժքույրեր, որ մասնակից են այդ սատանայական գործընթացին, Աստված այդ երեխաների արյան համար նրանցից վրեժխնդիր պիտի լինի։ Մարդը Աստծո պատկերը եւ նմանությունն է կրում։ Այդ երեխան, որ լույս աշխարհ չի եկել, նա արդեն անձ եւ հոգի է, այսինքն մարդ է, թեև ամբողջությամբ իր մարմինը չի ձևավորված, թեև ինքը գիտակից չէ, բայց Աստված, ինչպես առաքյալն է ասում, մարգարեն է ասում, իմ մորս որովայնեն ինձ որոշեց, տեսավ իմ անկատար կազմվածքս։ Մարդ արարածը անձ է եւ անմահ հոգի է։ Հին ուխտի ժամանակ շատ մարգարեներ սպանվեցին։ Գիտեք Եսայի մարգարեին ինչպես են սպանել։ Մանասե պատմության մեջ ամենաչար թագավորը Իսրայելի սղոցով երկու մասի են բաժանել։ Եսայի մարգարեին, նրան ով որ 53-րդ գլուխն է գրել, այսօր մենք կարդում ենք Քրիստոսի աշխարհ գալուց 700 տարի առաջ իր արդեն չարչանակների մասին գրված։ Երեմիա մարգարեին քարկոծել են Եգիպտոսում։ Եզեկիելին քաղդիացիների երկրում են սպանել։ Նույնպես Միքիա մարգարեին ուրիշ մարգարեների սպանել են։ Հիսուս Մատթեոս 23:34-ում ասում է. «Ահա ես ձեզ կղրկեմ մարգարեներ, իմաստուններ եւ դպիրներ, ճշմարտապես Աստծուն ծառայող։ Նրանցից մի քանիսին պիտի սպանեք, խաչ անեք, մի քանիսին ձեր ժողովարանների մեջ պիտի ծեծեք, քաղաքից դուրս պիտի վռնդեք։ Եթե ասած է, ուրեմն եղած է։ Բայց ինչ, Տեր Աստված, վերջ։ Ուրեմն այդ բաները արեցին, այդ մարդկանց արյունը թափվեց, այդ թափողներն էլ իրենց կյանքը ապրեցին ու գնացին, այդպես ավարտվեց։ Ոչ, Աստծու մոտ ոչինչ չի ջնջվում։
Միայն այն ժամանակ, երբ որ մեկը ճշմարտապես ապաշխարում է։ Եվ գիտենք, սա շատ սենսիտիվ, շատ նուրբ մի բան է։ Այն կանայք, ովքեր որ արհեստական վիժում են ունեցել, եւ Տիրոջ առջև ապաշխարել են, լացել են այդ բանը, գիտակցել են, նրանց մեղքերը ջնջված են։ Իսկ նրանք, ովքեր որ Քրիստոսի առջև ծնկի չեն եկել եւ չեն ապաշխարել, դատաստանի օրը պիտի հաշիվ տան իրենց արածների համար, որովհետեւ պատճառ են դարձել անմեղ արյուն թափելու։ Աստված արդար է իր բոլոր դատաստանների մեջ։ Հայտնության 18-րդ գլխում Բաբելոնի անկումն են նկարագրված, հավաքականորեն այն ներկայացնում է աշխարհը։ Այն մի օր պիտի կործանվի։ Շուտով, Հայտնություն 18-րդ գլուխ 20 համար։ Գրված է. ուրախացեք դրա վրա, այսինքն կործանման վրա։ Երկինք ուրախացիր։ Ինչպես հասկանանք։ Երկինք ուրախացիր, օդի շրջանը մարտիրոսված սրբեր, որ ձեր արյունը թափվեց։ Ու սուրբ առաքյալներ եւ մարգարեներ ուրախացեք։ Իդեպ Քրիստոսի առաքյալներից մեկը գիտենք, Հուդաներ գնաց այնտեղ, որտեղ որ պատկանում էր, 11-ից 10-ը այս կամ այն կերպով սպանվել է։ Պետրոս առաքյալին գլխի վայր խաչն են հանել, ասել է ես արժանի չեմ իմ Տիրոջ նման խաչվելու։ Պողոս առաքյալի մասին խոսեցինք։ Միայն Հովանես առաքյալն է, որ իր մահով մեռել է, բայց նա էլ բազմաթիվ չարչարանքներով է անցել։ Աստված ձեր վրեժը դրանցից առավ։ Այո, Տեր արդար է եւ վրեժ պիտի լուծի թափված ամեն անձի արյան համար։ Եթե մեղավոր արյան համար Աստված այդպիսի վրեժ է լուծում, հապա ինչպիսի վրեժ պիտի լուծի մի բացառիկ արյան համար, որ սուրբ է, թանկագին է, անբիծ է եւ անարատ է։ Տեր Հիսուսի արյան համար Աստված վրեժ պիտի լուծի։ Աբելի արյունը խոսում է, չէ, բողոքում է։ Հապա Տեր Հիսուսի արյունը Եբրայեցիս 12:24-ում այո, Աբելի արյունը բողոքում է եւ Աստված վրեժխնդիր է այդ արյան համար, հապա Տեր Հիսուսի արյան համար։ Եվ վրեժխնդրությունը ումից պիտի լինի, Աստված ումից վրեժ պիտի լուծի։ Խաչ անողներին ոչ միայն։ Եկեք կարդանք Մատթեոս 27-րդ գլուխ 20-ից 26 համարները։ Քանապետները եւ ծերերը ժողովրդին համոզեցին, որ Բարաբան խնդրեն ու Հիսուսը կորցնեն։ Կուսակալը կրկին խոսեցավ եւ անոնց ասավ. այս երկուսից որը կուզեք, որ ձեզ արձակեմ։ Անոնք ասին Բարաբան, մարդասպանին։ Ասավ անոնց Պիղատոս. հապա ինչ անեմ Հիսուս, որ Քրիստոս կսվի։ Ամենքն էլ ասին անոր. թող խաչվի։ Եվ կուսակալը ասավ. բայց ինչ չար գործերավ։ Անոնք ավելի կաղաղակեին եւ կսեին. թող խաչվի։ Պիղատոս տեսնելով, որ օգուտ մը չունի, հապա ավելի խռովություն կլա, ջուրը առավ ձեռքերը լված ժողովրդի առջև եւ ասավ. ես այս արդարի արյունից անպարտ եմ, դուք մտածեցեք։ Բոլոր ժողովուրդը պատասխան տվին եւ ասին. ատոր արյունը մեր եւ մեր որդիների վրա լինի եւ Բարաբային ազատեցին եւ Հիսուսին խաչը հանել տվեցին։ Մինչև այսօր այդ արյունը իրենց վրա է։ Մինչև երբ։ Մինչև այն օրը, երբ որ ասեն օրհնյալ է նա, որ Տիրոջ անունով կգա։ Երբ է լինելու այդ բանը, երբ որ իրենց 2/3-ը ների ձեռքով սպանվեն եւ այն 1/3-ը, ովքեր որ Պետրա եւ ուրիշ ապաստանի քաղաքներում պատսպարված են, նրանք են, որ երկնքից եկող Տեր Հիսուսին պիտի տեսնեն Զաքարիա 12-րդ գլուխ 10 համար։ Եվ ինչպես մեկ հատիկ զավակի վրա մեկը ողբ կանի, այդպես պիտի ողբան։ Եվ այդ օրը Երուսաղեմի մեջ
մեծ ողջ պիտի լինի, այսինքն ապաշխարություն, այդ 1/3-ը պիտի ապաշխարեն։ Ուրեմն ովքեր խաչեցին Հիսուսին, առաջի պատասխանը հրեաները խաչեցին։ Ճիշտ է, մերժեցին ազգովի, մերժեցին եւ հիմնականը դա իրենց էլիտաներ, իշխանական կազմը, առավել եւս քահանայական կազմը։ Այլ ովքեր խաչեցին Հիսուսին, հռոմեացիները, նրանք կատարեցին գործնական մասը, այսինքն խաչը հանելու մասը։ Հրեաները, քահանապետները հանձնեցին հեթանոսների ձեռքը, հռոմեացիների եւ խաչը հանեցին։ Այս երկու պատասխանները բոլոր մարդիկ գիտեն, շատերը այդպես կասեն։ Բայց երբ որ խորությամբ քննում ենք, ով կամ ովքեր խաչեցին Տեր Հիսուսին, ինձնից սկսած երկիր մոլորակ եկող ամեն անձ, որտեվ Հիսուս մեր մեղքերի համար խաչվեց, հատ, այստեղ նստածներից, դրսում եղողներից, մեր հարազատներից, մեր ազգի բոլոր անդամները եւ բոլոր ազգերը ու բոլոր ժամանակների։ Կամավոր խաչ է լավ, թե մեծ չարչարանքով, բայց մեծ ուրախությամբ։ Կարդում ենք Եբրայեցիներին գրած նամակում 12-րդ գլուխ եւ 2-րդ համար։ Հիսուսին նայենք մեր հավատքի առաջնորդին եւ այդ հավատքը գործադրության դնողին, որի առջև կեցած ուրախության համար խաչը հանձարավ, ամոթալ համարեց եւ Աստծո աթոռի աջ կողմը նստավ, ուրախությամբ արավ այդ բանը, որովհետև տեսնում էր մեր փրկությունը։ Գեթսեմանի պարտեզում Պետրոս առաքյալը ուզեց, որ ցույց տա, որ ինքը Հիսուսի պաշտպանն է, հա? Երբ որ եկան Հիսուսին բռնելու, սուրը քաշեց եւ քահանապետի ծառայի ականջը մեգդի հանեց, մախկոկի ականջը։ Տեր Հիսուս նրան ինչ ասաց Մատթեոս 26:52-54։ Սուրը տեղը դարձրում, վասնզի բոլոր սուր առնողները սուրով պիտի կորսվին։ Կկարծես, թե չեմ կրնար հիմա իմ հորս աղաչել, որ ինձի հասցնե 12 գունդեց ավելի հրեշտակներ։ Բայց ինչպես պիտի կատարվին գրվածները, թե պետք է այսպես լիներ։ Այսինքն զուտ մարդկային ջանքեր ես անում Պետրոս, այս բանը պիտի տեղի ունենա։ Կամովի Տեր Հիսուս գնաց այդ զողության եւ ինքը արդեն ասել էր. Ես իշխանություն ունեմ իմ կյանքս դնելու եւ ետ առնելու։ Հովանու 10:18։ Ում համար Հիսուս խաչը ելավ, ում որոշակի թվով մարդկանց համար, հատուկ ընտրվածների համար, գիտեք չէ, որ այդպիսի վարդապետություն կա, ամբողջ նրանց պատերազմը դրա վրա է, ընտրված, ամենահանրայդ համարը Սուրբ գրքի, ջախջախում է այդ մտայնությունը, Հովանու 3 գլուխ 16 համար, Աստված այնպես սիրեց աշխարհը, ինչը սիրեց, Սաղարթախի տանտարները, գեղեցիկ մարգագետինները, քչքչյան գետերը, ինչ սիրեց Աստված, մարդկությանը միջև իր միածին որդուն զոհեց, որպեսզի ով որ հավատա, բոլորի համար է Տերը իր արյունը թափել, բայց ով որ հավատա, նա է որ հավիտենական կյանք պիտի ունենա։ Եվ ամեն մարդուն Տերը տվել է ազատ կամք, բարին ընտրելու, չարը մերժելու։ Եվ քանի որ Տեր Հիսուս բոլորի համար է իր արյունը թափել, ամեն մարդ պատասխանատվություն է կրում այդ արյունը ընդունելու։ Կամ կընդունես այդ արյունը, որ քեզ համար կծառայի մեղքերի թողության եւ քավության միջոց, կամ կմերժես, ասել է թե Տեր Հիսուսի թանկագին արյունը ոտնակոխ անել։ Եվ նրանց վրա պիտի ասնի Աստծո վրեժ խնդրությունը։ Դե ասում են, ազատ կամք ունենք, կուզենք, կընդունենք,
չենք ուզի կմերժենք։ Այդպիսիներին ասենք, որ կրակի հետ եք խաղում, որտեվ այդ քայլը անելուց է կախված, դուք ձեր հավիտենականությունը Աստծո թագավորության մեջ դրախտում պիտի անցկացնեք, թե դժոխքի եւ ծծումբով այրված կրակի լճի տանջանքների մեջ հավիտյանս հավիտենից։ Եկեք կարդանք Հովանու 3-րդ գլուխ 36-37 համարները։ Նա որ որդի մարդո կհավատա, հավիտենական կյանք ունի։ Նա որ որդին չի նազանդիր, անիկա կյանք պիտի չտեսնե, հապա Աստծո բարկությունը, Աստծո վրեժխնդրությունը նրա վրա մնում է, ոչ թե նոր պիտի գա, արդեն կա։ Այդպիսիները այս պահի դրությամբ իրենք պատկանում են դժոխքին, այնպես որ շատ լավ կլինի, որպիսի նորից մտածեն, քանի դեռ շնորհքի դուրը փակված չէ, Հիսուս փրկիչ է այսօր եւս որոշում ընդունեն։ Թեսաղոնիկեցիներին 2-րդ նամակում գրված առաջի գլուխ 7-ից 10 համարներ։ Երբ Տեր Հիսուս երկնքից հայտնվի զորավոր հրեշտակներով, բորբոքած կրակով, վրեժ պիտի առնի անոնց մե, որ Աստված չեն ճանաչում, եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետանին չեն հնազանդվում։ Ավետարանը ընդամենը մեկ բան է ավետարանում, որ Հիսուս Աստված լինելով մարդեղացավ ու քեզ համար իր կյանքը զոհեց։ Այդքանը, որ դու մեղավոր ես եւ պիտի ընդունես։ Որպիսի պատժվին հավիտենական ավերումով եւ պիտի վտարվին Տիրոջ երեսեն եւ անոր զորության փառքեն, երբ ինքը գա փառավորվի լի սուրբերի մեջ եւ հիանալի լա բոլոր հավատացյալների մեջ, որտեւ գրում է Թեսաղոնիկեցիներ, դուք մեր վկայությանը հավատացիք այդ բաներին։ Ուրեմն հայրը վրեժխնդիր է իր որդու թափված արյան համար։ Սիրելի հայրորդի, կյանքիդ ամենամեծագույն որոշումը սա է։ Աստված քո առջև է դնում։ Քրիստոսի արյունը քեզ համար է թափվել։ Կամ ընդունում ես, կամ մերժում ես։ Եթե ընդունես, քո բոլոր մեղքերդ կսրբվեն, չհիշելու պայմանով, ձյունից ավելի ջերմակ կդառնա։ Եվ Աստված քեզ հավիտենական կյանք կշնորհի։ Դու Աստծո որդի կդառնաս։ Մեղքի վարձքը մահ է, բայց Աստծո ձրի պարգևը հավիտենական կյանք է Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ընդունիր այդ արյունը։ Այո ասա, նրան դավանի որպես քո Տերը եւ Փրկիչդ։ Չներվող մեղք չկա։ Սատանան հաճախ մարդկանց մտքեր է բերում, դու գիտես ինչ մեղքեր ես գործել, քեզ երբեք փրկություն չկա։ Կա փրկություն։ Հիսուսի արյունը կարող է ամեն մեղքեր սրբել, մնում է, որ անկեղծությամբ նրան խոստովանես։ Իսկ եթե մերժում ես, դա արդեն կատարված ամենամեծ մեղքն է, միակ չներվող մեղքը Քրիստոսին մերժելն է։ Դու այն ժամանակ, երբ որ Հիսուսին ընդունես, աշխարհի ամենաերջանիկ մարդը կզգաս, այդպես է թե չէ, կարող եք վկայել։ Անշուշտ որ անգամ ձեր բոլոր փորձությունների եւ նեղությունների մեջ ներսի Տիրոջով բերած երջանկությունը, ուրախությունը, խաղաղությունը վայելում եք։ Հռոմեացիներին գրած նամակում 12-րդ գլուխ 17-ից 20 համարներում այսպես է գրված. Չարության փոխարեն մեկուն չարություն մի հատուցանեք։ Բոլոր մարդկանց առջև բարի բաներ ընելու հոգ տարեք։ Որչափ կարելի է ձեզ ամեն մարդու հետ խաղաղություն ունեցեք։ Սիրելներ, վրեժխնդրություն մի արեք դուք ձեր անձերի համար, հապա բարկության տեղի տվեք, վասնզի գրված է, եւ Աստված ինքն է հռչակում, Օրինաց 32:35, վրեժխնդրությունը իմս է, ես պիտի հատուցանեմ, ասում է Տերը։ Ուստի եթե քո թշնամիտ անօթեցել է, հաց տուրանոր, եթե ծարավ է ջուր տուրանոր, այսինքն թշնամի մի սեպի, այլ թույլ տուր, որ ես վրեժխնդիր լինեմ։ Քանզի այս անելով անոր գլխի վրա կրակի կայծեր պիտի դիզես։
Չարեն մի հաղթվիր, հապա բարիով հաղթե չարին։ Ուրեմն Տիրոջ վրեժ խնդրությունը ոչ միայն թափված արյան համար է, այլ նաև ցանկացած մի անօրության համար, ցանկացած անարդարություններ այս կյանքի մեջ եղել են դարերի ընթացքում կան ու նորից պիտի լինեն։ Ինչու է կյանքը անարդար, չմոռանանք, այս աշխարհի իշխանը փոքրատառով Աստված ով է, Սատանան է, ստության հայրը, սուտը ինքը մարմնավորված, որտեղից են առաջանում վեճերը, կռիվները, պատերազմները, սպանությունները, ով է դրդում այդ ամեն բաները, Սատանան մարդկությանը ընկղվել է անօրությունների մեջ, Աստված ամեն անօրության համար վրեժ խնդիր պիտի լինի։ Եկեք կարդանք Սաղմոս 9-ից 7-ից 12 համարներ։ Տերը հավիտյան պիտի մնա, անիկա իր աթոռը պատրաստեց դատաստանի համար, ինքը պիտի դատե աշխարհ արդարությունով, ժողովուրդներին դատաստան պիտի ինե ուղղությունով, տնանքինալ ապավեն պիտի լա, ապավեն նեղության ժամանակները, անոք, որ քո անունդ գիտեն, քեզ պիտի հուսան, վասնզի քեզ փնտրողները ով Տեր, երեսը չձգեցիր։ Սաղմոս երգեցեք Տիրոջը, որ Սիոն կբնակի, ժողովուրդների մեջ պատմեցեք անօրացները, վասնզի արյան վրեժ խնդիրը հիշեց զանոնք, չմոռացավ նեղյալներու աղաղակը։ Այս կյանքի մեջ որքաններ անարդարության զոհ են դարձած։ Նրանց ունե զրկել են, նրանց իրավունքն են վերցրել իրենց ձեռքից, չարչարել են, տանջել, իր նմանակը, մարդ արարածը։ Եվ այդ անողները մահացել եւ գնացել։ Այդպես, եթե այդպես լինի, Աստված արդար չի լինի։ Ջերմակ աթոռի դատաստանի առջև մեր չմտածած ամեն մանրուք պիտի բարձացվի։ Ամեն անարդարություն իր արդարացի հատուցումը պիտի ստանա։ Եվ այդ ժամանակները շատ մոտ են։ Այնպես որ, սիրելի հայրորդի, եթե միջև հիմա Տեր Հիսուսին չես ընդունել, բազմաթիվ անարդարություններ, որ դու արել ես քո կյանքիդ մեջ, քո վրա դարձված են, պատասխան պիտի տաս, քայլ արա, մերժի Սատանային եւ ընդունի Տեր Հիսուս Քրիստոսին, դա է միակ լուծումը։ Խոստովանի նրան եւ նա քո բոլոր մեղքերդ կսրբի։ Հիմա մենք Տիրոջը եկել ենք, մեր կյանքերը նվիրել ենք իրեն, Աստված մեզ այդ ամենից ազատագրել է։ Սակայն մտածում ես դու ինքդ, որ աշխարհի շատ անձեր, ում հետ որ շփվել ես, կամ հարազատներից միջից, կամ ընկերական շրջապատից, անօրություններ են գործել քո հանդեպ։ Բաներ, որոնք մտածում ես, թե այդ ամենի պատասխանը ով պիտի տա, եւ դու երբեք քայլ չես անում, ինչպես Տեր ասաց, թույլ տվեք, վրեժխնդրությունը իմն է։ Իմանանք, ամեն անարդար գործ իր պատիժը պիտի կրի, իր արդար հատուցումը պիտի տրվի։ Եկեք օրինաց 32-րդ գլխից կարդանք եւ այսօրվա նյութը պիտի ավարտենք։ Օրինաց 32-ի 35-ը հետևյալն է ասում. Իմս է վրեժխնդրությունը ու հատուցումը, անոնց ոտքը սահմանված ժամանակ պիտի գլորի, վասնզի անոնց կորստյան օրը մոտ է, ու անոնց գլխի գալիքները կարտորան, մարդիկ չեն պատկերացնում իրենց գլխին ինչ պիտի գա, ջերմակ աթոռի դատաստանը սարսափազդու պիտի լինի, հետևանքը բազմապատիկ անգամ ավելի սարսափելի, մարդիկ չեն պատկերացնում։
Նաև 39-40 համարները եւ այսօրվա նյութը պիտի ավարտենք։ Հիմա նայեցեք, որ միայն ես եմ խոսում է Տերը։ Ու ինձ մե ուրիշ Աստված չկա։ Ես կմերցնեմ եւ ես կապրեցնեմ։ Հիմա հասկացանք, որ մարդ արարածը չի կարող իր նմանակի արյունը խլել, այդ արյունը թափել։ Ես կզարնեմ ու ես կբժշկեմ, ու իմ ձեռքես ազատողը չկա, քանզի ձեռքս երկինք վերցնելով կսեմ, ես հավիտյան կենդանի եմ։ Փառք քեզ Տեր Աստված, որ դու հավիտյան կենդանի ես, մենք քեզ ենք հուսացել, որ քո դատաստաններդ արդար են եւ ազգերին ու ժողովուրդներին եւ անհատներին արդարությամբ պիտի դատես։ Օրհնյալ է Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին հավիտյանս ամեն։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզանից ամեն մեկին Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի ամեն։